Շարունակվում է առավոտ լուսո ուիքենդը եւս մեկ անգամ բարի լույս, հիշեցնենք, որ այսօր հունվարի 29-ն է, սիրելի հեռուստացողներ, ձմռան երկրորդ ամիսը կարծես թե։ Ավարտվում է։ Մոտենում է իր ավարտին, այո, հետո գալի է երկար փետրվարը, բայց հետո կգա մարտը եւ ժպիտներ կպարգևի բոլորիս, ինչպես այդ ժպիտները մեզ բոլորիս պարգևում էր Նոնա Զոտվանով, հենց հիմա մեր տաղավարում է, բարի լույս։ Բարի լույս։ Շնորհակալություն բոլորին։ Սիրելի դերասանուհի, հաղորդավարուհի ու մեր շատ սիրելի, մեր բոլորի մորաքույր Նոնա։ Շնորհակալ եմ, ես էլ եմ ձեզ շատ սիրում։ Շնորհակալ եք։ Նոնա մորաքույր, ինչպես է սկսվել ձեր կիրակին։ Ինչպես մյուս շաբաթվա օրերը, շատ լավ, շատ պոզիտիվ, հիանալի։ Ընդհանրապես ես պոզիտիվ մարդ եմ, կյանքին նայում եմ լավատեսորեն, եւ յուրաքանչյուր օրը սկսվում է մեկ բաժակ սուրճից։ Իհարկե, կերակրելով շնիկիս, ձկնիկիս կրեային, զանգում եմ աղջիկաս իմանալու, ինչպես է ընտանիքում գործերը, թորնոհուց եմ հարցնում, եւ հետո արդեն կյանքը հուշում է, թե ինչ պետք է անեմ։ Շնիկի անունը ինչ է, ձկնիկինը եւ կրեայի, հետո թորանը։ Բա ոնց, բա նրանք են նստած սպասում անհամբեր, թե երբ պետք է ես իրենց իրենց կերը տամ։ Շնիկս Ջոնի։ Ջոնի։ Ջոնի, պեկինես 11 տարեկան։ Ի դեպ ուզում էի հետս բերեի, հետո մտածեցի, որ բավականին ցուրտ է եւ չարժե նրան հանել։ Չնայած ես չուզեցի գա կամենա։ Չէ, ինքը սիրում է նկարահանվել, ինքը շատ է սիրում նկարահանվել։ Փորձունի։ Իհարկե։ Իսկ ձուկը ունի անուն։ Ձուկը Պեպինոյա։ Պեպինո։ Բավականին մեծ ձկնիկ է, 7 ձուկ ունեմ, ֆենշույով եմ շարժվում ես։ Վաո։ Կրյան։ Կրյան Նիկի է, որը ի դեպ 26 տարեկան է, արդեն 26 տարի ապրում է մեզ հետ։ Նվիրեցին մեր հաղորդման ժամանակ, հեքիաթների դաշտի ժամանակ միշտ ես էի նվերներ տալիս։ Իսկ այս անգամ ինձ նվիրեցին։ Այ ոմանք ասեցին, տվեք, դուք չեք կարող պահել կրյային, ասի չէ։ Դա իմ կրյան է։ Միշտ գիտեք, միշտ մտածել եմ հրաշքների դաշտ, որը ինչու ձեզ նույն ինքը հաղորդմանը, որ գալիս են եւ նվերներ են բերում, այդ նվերները ի վերջո իրոք գնում են թանգարան, թե գնում են Լեոնիդ Յակուբովիչի տուն, ինչ կարծիք եք։ Որքան գիտեմ, իհարկե Յակուբովիչի հետ չեմ հանդիպել, բայց մյուս անգամ եթե հանդիպեմ, ապա կհարցնեմ, նրանք թանգարան ունեն եւ որոշ բաները այդ նվերներից, իհարկե ոչ ուտելիքը, իհարկե ինձ թվում է, ուտելիքը միանգամից հրամցնում են նստած մարդկանց, նրանք տանում են թանգարան կամ եթե ասենք եկեղեցական ինչ-որ նվերներ են լինում, ապա տալիս են եկեղեցիներին։ Հրաշալի, խոսեցին կենդանիներից, բայց մեզ առավել հետաքրքիր է ավելի շատ իմանալ ձեր թորնուհուն, ձեր միակ թորնուհուն Մարիամին։ Ինչով է զբաղվում, ինչ է սիրում եւ դուք նրան հեքիաթներ պատմում եք։ Հեքիաթներ, եթե նա ինձ մոտ է լինում, հյուր է գալիս ինձ, նրանք բավականին հեռու են ապրում, 9-րդ զանգվածում են ապրում նրանք։ Մարիամս 8 տարեկան է, շատ գեղեցիկ, շատ խելացի աղջնակ է, սիրում է նկարել եւ ինքը հաճախում է այդ նկարչական դպրոցը, հաճույքով է, սիրում է մաթեմատիկա։ Պարզվեց, որ սիրում է մաթեմատիկա։ Իսկ հեքիաթներ ինքն է կարդում իր համար, որովհետև ես իրեն նվիրել եմ գրքեր։ Եվ ինքը մոտավորապես արդեն 6 տարեկանից կարդում էր բավականին վառ։ Եվ ինքը իր համար կարդում է այդ հեքիաթները, կամ մայրիկն է պատմում նրան, Սուսաննան։ Մենք էլ Մարիամին կպատմենք, որ քո տատիկը Մարիամ մեզ բոլորիս համար պատմում էր հեքիաթներ։ Ու մենք առանձնացրել ենք հատվածներ, առաջարկում հիշել այդ տարիները եւ գուցե զվարճալի պահեր առանձնացնենք։ Նոր տարվա շենին ձմռան սառնամանիքին փողոցում լուցքի էր ծախում։ Եվ ուրիշ շատ ու շատ հեքիաթներ։ Սա որ թվականներ մոտավորապես։ Այսօր սիրելի բարեկամներ։ Դա մոտավորապես մենք ձեզ հետ կդիտենք Անդերսենի 86, 87 թվականներ, 85 այդ տարիներն էին։ Երբ սա արդեն հեքիաթների դաշտն է, երբ ես որոշեցի ստեղծել իմ հաղորդումը, որովհետև ասում են նեղ է, չէ՞, լինում սենյակի պատերը հարկավոր է ընդլայնել ավելի։ Եվ ես ստեղծեցի հեքիաթների դաշտը, որտեղ հրավիրում էինք մենք եւ դպրոցահասակ երեխաների, նրանց ծնողների հետ, այսինքն սա ընտանեկան հաղորդում էր։ Եկեք հիշենք, ինչպես դուք ընդհանրապես հայտնվեցիք հանրային հեռուստաընկերությունում։
Հիշենք։ Da, նախ հիշենք նրանից, որ ես ավարտեցի Գեղարվեստաթատերական ինստիտուտը։ Ում կուրսը։ Ղափլանյանի կուրսն էր։ Հետո մենք ձերքից ձերք անցանք, Բագրատունին էր մեր ղեկավարը, այսինքն մենք բավականին հետաքրքիր մարդկանց հետ ենք գործ ունեցել։ Եվ ինձ հրավիրեցին Կիմ Արզումանյանը, ինձ ավարտելուց հետո հրավիրեց Հանրային հեռուստատեսություն, այն ժամանակ պետական հեռուստատեսությունն էր, հեռուստաթատրոն։ Նրանք ման էին գալիս դերակատար փորձադաշտը հեռուստաներկայացման համար։ Եվ ես ընդամենը 23-24 տարեկան էի, պետք է խաղայի բավականին մեծ կնոջ դեր, և իմ խաղընկերներ Խորեն Աբրահամյանը, Սոս Սարգսյանը, այնպես որ ես այդ կորիֆեյների հետ եմ շփվել, հանդիպել, իսկ ինստիտուտում իմ բեմական խոսքի դասատուն էր Մետաքսիա Սիմոնյանը, Էլզա Գյուլիսարյանը, այսինքն այն մարդիկ, որոնք իմ մեջ դրել են իրենց մի մասնիկը, վոկալը ինձ օրինակի համար դասեր տալիս Տաթևիկ Սազանդարյանը, Պիռումովա Նելի Սուրենը նաև հետ միասին։ Այսինքն ես հանդիպեցի այն մարդկանց, որոնց ես դեռ ինստիտուտ ընդունվելիս սիրել եմ։ Եվ դա երազանքս կատարվել։ Բախտավոր եք այս անունով շատ։ Այո, այո։ Եվ հեռուստաթատրոնը բերեց ձեզ Հանրային հեռուստատեսություն։ Ես խաղացի բազմաթիվ դերեր, բավականին հետաքրքիր, այդտեղ ծանոթացանք Անտոն Ռաֆայելիչի հետ, Աղայանցի։ Այստեղ եք ծանոթացել ձեր ամուսնը։ Ոչ, ավելի շուտ, ինստիտուտում, երբ ես դեռ պետք է ընդունվեի Թատերական ինստիտուտ, կուրսեր կային, որտեղ մեզ սովորեցնում էին, թե ինչպես է, ինչ է բանը։ Եվ պատահեց, որ պարոն Աղայանցը այդ կուրսերում դասավանդում էր և սովորեցնում էր էտյուդը, ինչ բան է էտյուդը։ Եվ ինձ ասաց, վեր կացեք խնդրեմ, դե ինքը ուներ այդպիսի բան կեցվածք, վեր կացեք խնդրեմ։ Ու ես վեր կացա 16-17 տարեկան, այո, հավը վազում է, բռնեք այդ հավին, բռնեք, բռնեք, դե բռնեք, էլի վազում է այս կողմ, վազում է այն կողմ, դե ես արդեն չկայի, ես ուշաթափվելու աստիճանի, ես ատեցի իրեն, այդ հավին էլ, այդ ինստիտուտն էլ, և ասեցի, վերջ, ոչ մի ինստիտուտ, ոչ մի բան, և պարզվեց, որ ես ընդունվեցի Թատերական ինստիտուտ, բայց ոչ հավի շնորհիվ, դե կարողացա, ավարտեցի և հետո տարիներ անց հանդիպեցինք հեռուստաթատրոնում։ Բայց նա հիշում էր ձեր առաջին հանդիպումը և արդյոք հատուկ էր այդ հանձնարարությունը տվել։ Չէ, նա բոլոր ուսանողների հետ այդպես էր խոսում, բռնի, անշնորք։ Եվ պարզվեց, որ ինչ-որ շնորք կար մեջ սա այն ամենայնի, որ ես ընդվեցի, հետո հանդիպեցինք հեռուստաթատրոնում։ Կարծում եմ Մանեն փորձում էր հասկանալ, արդյոք հնարավոր է, որ նա հատուկ էր խնդրել, որպեսզի ձեզ հրավիրեն հեռուստաթատրոն, որ ևս մեկ անգամ հանդիպեք։ Ոչ, նա տեղյակ չէր, Կիմ Արզումանյանը առանձին էր, իր ներկայացումը պատրաստում, նա արդեն լրիվ ուրիշ ներկայացումներ էր ստեղծում Անտոնը, և այդպես ստացվեց, որ հետո իհարկե դժկամությամբ էր ինքը ինձ ներգրավում իր ներկայացումներում, նա ասում էր, ընտանիքը ընտանիք է, դու պարտադիր չի, որ խաղաս իմ ներկայացումներում։ Որ ավել պակաս չխոսեն համելի։ Բայց ոնց թե, բայց եթե ես այդ պիեսը սիրում եմ, եթե ես հավանել եմ այդ դերը, ոնց կարող եմ ես հրաժարվել կամ զրկվել, ոչ, ու տենց մենք մի քիչ վիճեցինք, գժտվեցինք, բայց հետո եկավ պահը, որ պետք է Աստղից իջած մարդը լիներ, հետո Մովսես Ապերը, և այդտեղ ես խաղացի բավականին հետաքրքիր դերեր։ Նա էր բեմադրիչը։ Բեմադրիչի ինքն էր, այնպես որ ասում էի, տեսնում ես,
Voci miște vor duciștes. Idep la noruțiun unenc, vercele stvainațrelenc, herustaner ca țumnere, herustat atronu, palberea barțu sa drumenc, aracina lichi eterum. Aio. Ai pesor care o vei. Vercele este să ne abem adrat senior Papagaton, idep jovurtu șate havanel, carpacimancheani, hetait nercaia țumă, e vies meț gohuna cu țiamp, ciște mi poker huzveții. Այն ամենայնիվ ես ուրախ եմ, որ թվայնացրել եք եւ ցուցադրվում է։ Կանք մանկական հաղորդումներին, հա, հեքիաթն է կանչում, իհարկե այն տարիներին կարծում եմ բոլոր երեխաները պետք է դիտեին, հետո նոր պարկեին քնելու, այլ կերպ պարզապես չէր կարելի պատկերացնել։ Երեխաների համար աշխատելը բարդ է երևի թե, հա, որովհետեւ երեխաները շատ անկեղծ են եւ միանգամից զգում են թեթև կեղծիքը։ Այո։ Երեխաների հետ պետք չէ խոսել։ Շիշի փոշի շխավայ, բայց բալիկ ջան, ինչա բան։ Չէ, երեխան դա արդեն մեծ մարդ է։ Նույնիսկ նորածին երեխան արդեն մեծ մարդ է։ Նրա հետ պետք է խոսել ինչպես հավասարը հավասարի հետ։ Եվ իհարկե դժվարություններ եղել են։ Բայց հաճույքով էինք մենք անում։ Հեքիաթների դաշտը եւ Անտոնի հետ էինք մենք դա ստեղծում, բավականին հետաքրքիր էր, որ դու հանդիպում էիր այդ երեխաների հետ, փորձում էիր տեսնել, ինչի են նրանք ընդունակ, կարողանում են խոսել, երգել, պարել, եւ ի վերջո հենց դա էր, որ մեզ բավականին հետաքրքիր սցենարներ էինք մենք գրում, եւ Եղել են երեխաներ, որ այնքան են տպավորվել, որ մինչ օրս նրանց հիշում եք։ Գիտեք, այն տարիներին, երբ դա մոտավորապես 94-95 թվականներն էին, մենք մի գյուղում էինք եւ երեխաներին պետք է ընտրեինք, որովհետեւ ոչ միայն մենք քաղաքից էինք երեխաներ բերում, այլ նաեւ գյուղերից։ Որովհետև բավականին շատ նավակներ էինք մենք ստանում, որտեղ ցանկություն էին հայտնում մարդիկ մասնակցելու մեր հաղորդմանը։ Եվ այնտեղ կար զոհված ազատամարտիկի կին իր երկու երեխաների հետ։ Մեզ ասացին, որ չէ, իրենց պետք չի, մի վերցրեք, բայց ասեցի ինչու։ Գուցե ավելի լավ լինի, որ ինքը կարողանա իր երեխաների հետ հանդես գալ։ Եվ պատկերացրեք, որ նրանք ելույթ ունեցան։ Այն որ ասում են, հանեցինք այդ վիճակից եւ նրանք զբաղեցրին առաջին տեղը, իհարկե բանալիներ էի բաժանով, շատ բանալի էր հավաքում, նա էլ գրավում էր առաջին տեղը։ Եվ հենց դա է ամենատպավորիչը, որ երեխաները կարողացան մայրիկի հետ միասին մի քիչ ուրախանալ, որովհետեւ բավականին դժվար էր ինքը, ժպիտ կար այդ կնոջ դեմքին։ Հաղթահարեցին։ Այո։ Ձեր շնորհիվ, ինձ հետաքրքիր է, դուք հիմա հետևում եք հեռուստայի եթերին, ձեր կարծիքը, ու արդյոք ուզեիք վերադառնալ եթեր եւ այդ դեպքում մանկական հաղորդում կրկին կվարեիք, թե ոչ։ Գիտեք, հեռուստատեսությունը այնպիսի մի վիրուս է, բակտերիա է, եթե մտավ մեջդ, դա մնում է, դա COVID-ը չի, որ հիվանդացար, թողեց գնաց։ Դա արդեն քո մեջ է, եւ եթե դու ինչ-որ հաղորդում ես նայում, այո, հետեւում եմ եւ հեռուստատեսությանը, եւ ռադիոյին, եւ ամեն ինչին, եւ լավը, եւ հետաքրքիրը, եւ բայց վերադառնալ, չգիտեմ ճիշտ ասած, չեմ էլ մտածել դրա մասին ես։ Բայց չէ՞ որ ասում եք վիրուս է, հավանաբար այդ կարոտը կա, չէ՞։ Կարոտը կա, բայց ես դեռ ինձ չեմ տեսնում որևիցե մի ծրագրում։ Նախ իմ հեքիաթն է կանչում կամ հեքիաթների դաշտը, եթե նույնիսկ լինի, էլ դա արդեն մեկ ուրիշ բան կլինի, որովհետև տարիներ են անցել, երեխաները փոխվել են, հիմա այդ գադջետները կան արդեն, այդ սմարթֆոնները եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Չնայած ես կարող եմ ասել, որ պետք է նման ինչ-որ մի հաղորդում, որովհետև երեխաները արդեն 11-ից շուտ կամ 12-ից շուտ չեն քնում։ Ամբողջ խնդիրը դա է։ Եթեր պետք է հերարցակվի 10-ից հետո։ 11-ից 40-ին։ 12-ին, եւ նոր իրենց բոլորը քշեն, ասեն գնացեք բաբայ արեք։
Նրանք էլ ըմբոստանան ու չգնան։ Բաբա Շարիկ։ Այո, նոր սերունդը իսկապես բավականին տարբերվում է մեր սերունդից, մենք լսում ենք ձեզ նոր ամորակույր։ Չնայած հիմա էլ ինձ փողոցում որ հանդիպում են մարդիկ, ասում են, «Է, նոր ամորակույր, ինչու չկա այդ հաղորդումը, ափսոս չէր մենք որ ձեզ լսում էինք, դուք ասում եք գնացեք ձեր ատամները լվացեք, լվացեք ու գնացեք քնեք»։ Մենք անմիջապես գնում ենք, այդ ամենը անում ենք ու գնում ենք քնելու։ Ես չգիտեմ ինչ ասել։ Եվ որ սենյակում էլ լինեինք, մանուկներ շուտ հավաքվեք, մի անգամից հավաքվում էինք, որ լսեինք հեքիաթները, այո։ Ա երկն էլ է շատ լավ ախր։ Դե հայ երկը տրամադրում էր, երկը տրամադրում էր, եւ իսկապես բոլորը հավաքվում էին, լսում էին, նույնիսկ բա վերջին երկը։ Դե վերջինը արդեն լրիվ քնեցնում էր օրոցային լրիվ։ Եվ ոչ միայն երեխաներն էին նայում մեր այդ ծրագիրը, այլ նաեւ տատիկները, պապիկները, ծնողները, որովհետև մի քիչ թեթևացրել ենք տատիկների վիճակը, որովհետև հեքիաթը մենք պատմում ենք, արդեն նրանք գիրքը չէին վերցնում եւ կարդում նրանց համար։ Այնպես որ հաճելի օրեր էին, լավ պայծառ օրեր էին։ Մենք խնդրում ենք ձեզ մտածել վերադառնալու մասին, հենց հեքիաթն է կանչում հաղորդումով։ Մեր երեխաները պետք է լսեն այդ հեքիաթները, որը պատմում եք դուք մեզ։ Կարմիր մազերի մասին եկեք խոսենք ձեր։ Շատ ինձ հետաքրքրող հարց է, ինչպես ստացվեց, որ որոշեցիք, որ մազերը պետք է այս գույնի լինեն միշտ։ Այդ հարցը քեզ չէր թողնում հանգիստ, քեզ գիշերները չէիր կարողանում քնել։ Ես կասեի, այդ հարցը քեզ պետք է չհետաքրեր Արման։ Բայց քանի որ մեր սիրելի Մերին գրել է մեր հարցերի մեջ, ես սիրով այս հարցը ընթերցեցի։ Ուրեմն պատասխանեմ սիրելի Մերին։ Սիրելի Մերի, ես սիրում եմ այս գույնը եւ այս գույնը բավականին երկար ժամանակ է կրում եմ, որովհետեւ դա ցայտուն է եւ յուրաքանչյուր մարդ պետք է իր գույնը ունենա։ Այնպես որ սա իմ գույնն է եւ ես դեռ չեմ ուզում այն փոխել։ Մերի ջան, քեզ խորհուրդ ենք տալիս, մեր խմբագիրն է։ Մերի, դու էլ կարող ես մազերը ներկել այս գույնի, ես շատ կսպասեմ։ Պետք էլ չէ հրաժարվել, որովհետեւ իսկապես շատ համապատասխան է եւ մենք այլ կերպ արդեն չենք էլ պատկերացնում, բայց չէ, դե մարդ պետք է իրեն լավ զգա, եթե դու քեզ կոմֆորտի մեջ ես զգում, եթե քեզ հաճելի է, ուրեմն այդպես էլ պետք է լինի։ Ինչ ես մտածում Արմանի, շատ ուրախ եմ մազերս ներկեմ։ Պետք է դրամատիկ պետք չէ թողթողեն հենց գույնը։ Կատակ, կատակ, դեռ ներկել պետք չի, հուսանք պետք չլինի։ Վերջում մի երևակայական հարց ունենք ձեզ համար պատրաստած, եթե ծնված լինեիք Մեծ Բրիտանիայում, թագավորական ընտանիքում, ու հնարավորություն ունենայիք մի կանոն մշակելու, որին դարեր շարունակ ընտանիքի անդամները պիտի հետևեին, ի՞նչ կանոն կլիներ։ Ես երկու կանոն կհրճակեի, դա որ մարդիկ ճշմարիտ խոսքեր ասեն, այսինքն ասեն այն ինչ մտածում են, եթե ոչ ապա գլխատվելու էին։ Մի անգամից։ Դաժան է, այո, այսինքն ստել պետք չէր։ Եվ երկրորդ կանոնը, որպեսզի մարդիկ բարի լինեին մեկը մյուսի հանդեպ։ Եթե ոչ ակսորեին։ Հա, ավելի թեթև այսպես։ Ավելի թեթև։ Այնպես որ երկու կանոն ես։ Բայց ակսորեին ուր, Հայաստան։ Չէ, ինչի, Հայաստանից բացի էլ ուր, ինչի բոլոր վատ պահողներին հոմ Հայաստան չէին ակսորելու։ Չէ, Հայաստան պետք է ակսորել իրենց լավ պահողներին, որովհետև Հայաստան աշխարհը։ Իսկ իրենք իրենց վատ են պահել։ Իսկ իրենք վատ են պահել, թող գնան Շոտլանդիա, ոչ շատ հեռու։ Չէ, Շոտլանդիան դա բավականին ազատասեր մարդիկ են Շոտլանդիայում ապրում։ Այո։ Այս պահին դիմենք մեր սերնդի ներկայացուցիչներին, մարդկանց, որոնք լսել են նոր ամորակույրին, մանուկ հասակում ու հետևել են նրա խորհուրդներին, այս երկու կարևոր խորհուրդներին նույնպես հետևենք, լինենք բարի միմյանց նկատմամբ ու չստենք։ Շնորհակալություն նոր ամորակույր, որ օրը սկսեցիք մեզ հետ, անչափ հաճելի էր ձեզ տեսնել այստեղ։ Ես էլ եմ շնորհակալ։